Այսօր հանգստանում ենք Գետափ ռեզորթում։ Եկեք ցույց տամ ձեզ սենյակները։ Սա իմ մնալու սենյակը չի, հեսա ցույց կտամ իմ սենյակը, որտեղ եմ ես մնալու, բայց դա ինչքան ընդարձակ, մաքուր սենյակ է։ Նաև ունենք այսպիսի բալկոնչիկ։ Թռչունների ձայնը, ամեն ինչ արժի։ Սենյակը, որտեղ որ ես եմ մնալու, գիշերելու։ Բայց ոչ մենք։ Ոչ մենք։ Այս սենյակը շատ ավելի սենց լուսավոր է, դրա համար իրանք տխրած են ասում։ Սա էլ իմ սենյակն է։ Սիրուն, լուսավոր է ավելի, մաքուր, բալկոնչիկով, որպեսզի կարողանաք երեկոները նստել և թեյ խմել, սուրճ խմել, սենց սիրուն տեսարան է, իրենը հրաշք բնություն։ Ընտանեկան վայր է, շատ սիրուն, շատ հավես։ Ձեզ ցույց եմ տալիս Արզնի հանքային աղի ջուրն է սա։ Ուրեմն այստեղ ընդամենը 10 րոպե կարող եք մնալ, նայեք, հենց գետնի տակից իջնող ջուր է, 10 րոպեից ավել չեք կարող, հարուստ է աղով, միներալներով և բուժիչ է, այնպես որ այստեղ նաև այս հրաշքից կարող եք օգուտ ունենալ։ Շատ սոված ենք, պատվիրել ենք քվաբ սենդվիչ և այսենց գեղեցիկ և ռոմանտիկ սեղան ենք գցել և վայելում ենք այս մաքուր ու աստվածային օդը։